Ուշադրություն, բարի երեկո բարեկամներ։ Բոլոր ֆուտբոլասերներին հրավիրում եմ Ուրարտու մարզադաշտ, որտեղ այսօր մեկնարկել է Աֆելի ձմեռային գավաթը Winter Cup-ը։ Այո, սպասված մրցաշարը արդեն մեկնարկել է եւ այսօր բոլորս միասին հնարավորություն ունենք հետևելու Winter Cup-ի առաջին տուրի Villarreal Celta հանդիպման ընթացքին, ֆուտբոլիստները մրցավարի ուղեկցությամբ դուրս են եկել խաղադաշտ։ Քիչ անց վայրկյաններ անց կմեկնարկի հանդիպումը, կլսվի մրցավար Մանուկ Մուրադյանի մեկնարկային սուլիչը։ Ամեն ինչ պատրաստ է խաղի մեկնարկի համար։ Եվ այսպես սկսված է հանդիպումը Villarreal Celta Marasha Winter Cup-ի առաջին տուրի հանդիպում է։ Այս պայն եկեք արագորեն անցնենք մրցող թիմերի կազմերին, որից հետո հետևենք խաղի ընթացքին։ Սկսենք Villarreal-ից, համար 2 Հակոբ Համբարձումյան, համար 4 Արև Ասադպուր, համար 5 Լևոն Ստեփանյան, համար 6 Արվեն Ավակյան, համար 10 Գագ Սարդարյան, համար 11 Գևորգ Հովանեսյան, համար 13 Հայկ Մկրտչյան, համար 18 Տիգրան Սիմոնյան, համար 20 Վլադիմիր Ուլուխանյան, համար 22 Հարութ Զատիկյան, համար 77 Վիգեն Բեգոյան եւ համար 99 Սարգիս Նասիբյան։ Եվ այսպես Celta, համար 4 Ավետիս Դուրգարյան, համար 7 Դավիթ Հարությունյան, համար 11 Գարիկ Սենեքերիմյան, համար 12 Դավիթ Հարությունյան, համար 17 Արամ Ենգիբարյան, համար 22 Սուրեն Կարապետյան, համար 23 Սուրեն Ղուկասյան, համար 31 Վարդգես Ադամյան, համար 33 Կարեն Ենգիբարյան եւ համար 90 Տիգրան Այդինյան։ Հիմա անկյունային իրավունք են վաստակել Villarreal-ի ֆուտբոլիստները։ Այո, մրցաշարի գործող չեմպիոնը այսօր անցկացնում էր մեկնարկային հանդիպումը Winter Cup-ի։ Villarreal-ն է գնդակով, փոխանցում, հարված եւ մի փոքր շեղությամբ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից։ Այո, նախորդ մրցաշրջանում Winter Cup-ի Villarreal-ը եզրափակում մրցեց Արմավիրի հետ, որտեղ 50 րոպեն անցկացրեց ավարտեց 2-2 հաշվով եւ հաղթանակ տարավ 11 մետրանոց հարված աշարերով։ Եվ այսօր մեկնարկային տուրում Villarreal-ը մրցում է Celta-ի հետ, տեսնենք ինչ ընթացք կունենա հանդիպումը։ Նկատել էր ազատ դիրքում գտնվող խաղընկերոջը, բայց չասավ գնդակը։ Ասիատիրոջը վտանգավոր դրություն է։ Հրաշալի է խաղում Celta-ի դարպասապահը, փրկելով իր թիմին վերահաս գոլից։ Կրկին Villarreal-ն է գնդակով, փոխանցում, շարունակվում է, հարված, և եզրից հիմա Celta-ն կնետի գնդակը խաղի մեջ, այս թիմերը ընդգրկված են Winter Cup-ի B խմբում, ձմեռային մրցաշարը սկսվեց Manchester United
Արարատ հանդիպումով, որն ավարտվեց United-ի հաղթանակով 0-4 հաշվով, հաղթեց United-ը Արարատին։ Հիմա Վիլյարեալն է գնդակով։ Սարդարյան։ Հրաշալի մարզավիճակում են գտնվում երկու թիմերի ֆուտբոլիստներն էլ խաղին մոտեցել են մարտական տրամադրվածությամբ միայն ու միայն հաղթելու համար։ Թե Սելտան, թե Վիլյարեալը խաղում են հարձակողական ֆուտբոլ, կարված եւ ինչպիսի վտանգավոր պահ է։ Եվ ուսանք, որ այսօր կտեսնենք գոլառատ եւ բովանդակալից ֆուտբոլ։ Ղուկասյան չկարողացավ ընդունել գնդակը եւ տեսնենք Վիլյարեալի հակագրոհը զարգացում կստանա։ Սարդարյան փոխանցում Ձախեզը փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Սենեկ Երեմյանը խլում է գնդակը եւ ստիպում մրցակցին խախտել խաղի կանոնները։ Դուրգարյան հրաշալի փոխանցում էր։ Եզրից Սելտան է գնդակը նետում խաղի մեջ։ Եվ անկյունային հարված տեսնենք ինչպես կիրացնեն այս անկյունայինը։ Սուրեն Ղուկասյանն է գնդակի մոտ, փոխանցում, հեռացնում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները, բայց դրան շարունակվում է։ Ղուկասյան, փոխանցում, դարպասապատիրում է գնդակին շատ հանգիստ և առանց շապելու այն փոխանցում խաղընկերոջը։ Չեն շտապում Վիլյարեալի ֆուտբոլիստները, փորձում են միջին տարածության փոխանցումներով շարժվել առաջ, բայց գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Վտանգավոր դրություն կարող է ստացվել, բայց չկարողացավ պահել գնդակը և հարվածել դարպասին Սելտայի 7 համարը։ Դուրգարյան անհաշվել նկատ փոխանցում էր։ Եզրից Վիլյարեալն է գնդակը նետում խաղի մեջ։ Սենեկ Երեմյանը փորձում է խլել, գնդակը չստացվեց։ Ղուկասյանը ընդունում է գնդակը, փոխանցում, վտանգավոր դրություն է։ Եվ հերթական անկյունայինը կիրացնեն Սելտայի ֆուտբոլիստները։ Եվ կրկին գնդակի մոտ Սուրեն Ղուկասյանն է։
Սարգսյան փոխանցում դեպի Դուգանային հրապարակ։ Հասնում է գնդակին Սենե Քերիմյանը։ Ոչ։ Եզրից Վիլյարեալը կնետի գնդակը խաղի մեջ։ Կենտրոնով Վիլյարեալը ձեռնարկում էր հերթական գրով, փոխանցում Ձախեզար։ Եվ հարված Սելտայի դարպասից մի փոքր ընկավ բարեկամներ խաղի տեմպը։ Թիմերը հոգնեցին, բայց սա իհարկե ժամանակավոր բնույթ է կրում։ Կորսում է գնդակը ավետից Դուրգարյանը։ Վիլյարեալի արագ հակառոհը հարված, հեռացնում է դարպասապահը Սարդարյան, փոխանցում հարված և շեղեր։ Վտանգավոր գրոց ձեռնարկեցին Վիլյարեալի ֆուտբոլիստները։ Երկար փոխանցում առաջ։ Տիրում է գնդակը, գնդակին դարպասապահը և այն անմիջապես ուղարկում առաջ։ Վտանգավոր գրոհ էր։ Վիլյարեալ Սելտա, խաղի 12-րդ րոպեն է։ Հաշիվը բացված չէ, 0-0։ Վինթեր քափի առաջին տուրի հանդիպում է սա և Սելտայի ֆուտբոլիստները վաստակել են հերթական անկյունային արդեն խաղադաշտի մյուս եզրից, փոխանցում, հարված շեղեր։ Շեղ են կանում հարվածը և հիմա արդեն Վիլյարեալի դարպասապահը գնդակը կմստի խաղի մեջ։ Փոխանցում Ձախեզար։ Սենե Քերիմյան։ Չհասկացան միմյանց Սելտայի ֆուտբոլիստները, բայց մնում է գնդակը նրանց մոտ, փոխանցում առաջ։ Հիմա արդեն եզրային նետման իրավունք են վաստակում։ Հարությունյան փոխանցում դեպի Դուգանային հրապարակ և դարպասապահը գնդակը դուրս է բերում անկյունային։ Փոխանցում հարված ևս մեկ հարված և ինչպիսի դիրքից է վրիպում Սելտայի ֆուտբոլիստը։ Վիլյարեալն է գնդակով։ Չկա խախտում, հարված և գոլ, հաշիվը բացված է։ Գոլ բարեկամներ Գարիկ Սենե Քերիմյան 1-0։ Տեսեք ինչ որոշում կգայացնի մրցավարը։
Ոչ, մինչ գնդակը կհայտնվեր Վիլյարեալի դարպասում խաղի կանոնների խախտում էր տեղի ունեցել։ Հաշիվը մնում է անփոփոխ 0-0։ Այստեղ Վիլյարեալի արտական գրով փոխանցում առաջ։ Դարպասապահը բռունցքներով հեռացնում է գնդակը, բայց գրով շարունակում է։ Փոխանցում է պետք կատարել այստեղ։ Այո, ստացվում է Սարդարյան։ Կրկին Սարդարյան։ Եվ հարված դարպասից։ Սուրեն Ղուկասյանը կիրասի իր թիմի հերթական անկյունային հարվածը։ Փոխանցում։ Հեռացնում է դարպասապահը, բայց Սուրեն Ղուկասյանը Սուրեն Ղուկասյանը թողեց, որպեսզի գնդակը դուրս գա աշխտի սահմաններից։ Կրկին Սելտան է գնդակով։ Տուրգարյան։ Ղուկասյան շարժում է առաջ, փոխանցում։ Հեռացնում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները, բայց գրո շարունակում է։ Եվ կորցնում են Վիլյարեալի Սելտայի ֆուտբոլիստները գնդակը եւ հիմա արդեն հերթը Վիլյարեալին է գրոհելու Սարդարյանի հետ փոխանցում։ Փոխանցում դեպի Զախիազար։ Ժեղել փոխանցումը, բայց խաղընկերը հասնում է գնդակին։ Զախիազրով Վիլյարեալը շարժում է առաջ։ Սուրեն Ղուկասյանը առաջինն է հասնում գնդակին։ Սլանում է առաջ։ Փոխանցում։ Եվ անկյունային հարված։ Թողնում է գնդակը Ղուկասյանին։ Անկյունային իրացված է։ Հեռացնում է գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները, բայց մնում է գնդակը Սելտայի մոտ հեռու տարածությունից։ Հարվածում է դարպասին, բայց բավականին բարձր է ընթանում հարվածը։ Եվ տեսնենք ինչ զարգացում կստանա Վիլյարեալի հերթական գրոհը։ Փոխանցում կենտրոն։ Ավետիս Դուրգարյան։ Խաղի կանոնների խախտում չկացուց է տալիս մրցավարը։ Փոխանցում։ Դուրգարյանը ուժեղ հարվածով հեռացնում է գնդակը։ Խառը իրավիճակ է։ Չեզոքացնում է սպառնալիք Սելտայի ֆուտբոլիստները։
Եվ հարված Սելտայի դարպասից։ Վիլյարեալն է գնդակով հարված, փակում են հարվածի ճանապարհը։ Փոխանցումը պետք է կատարել։ Փոխանցում։ Ենգիբարյանը հեռացնում է գնդակը։ Եվ Վիլյարեալի ֆուտբոլիստը փոխանցում է կատարում դեպի Սարդարյանը, Սարդարյան, հարված։ Եվ անկյունային։ Տեսնենք ինչպես կիրացնեն այս անկյունայինը Վիլյարեալի ֆուտբոլիստները։ Փոխանցում։ Եվ հիմա այլ արդեն եզրից կնետեն գնդակը խաղի մեջ։ Սարդարյանն է գնդակը նետում եզրից, փոխանցում։ Հասնում է գնդակին Սուրեն Ղուկասյանը, փոխանցում։ Վտանգավոր է Սենե Քերիմյան, խաբս է տալիս, հարված։ Եվ գնդակը հայտնվում է դարպասում։ 1-0 վերջապես Սելտան կարողանում է բացել խաղի հաշիվը։ Գարիկ Սենե Քերիմյանը բացում է խաղի հաշիվը։ Առաջին խաղակեսի վերջնամասում Սելտային հաջողվում է բացել հաշիվը, Սենե Քերիմյանը կարողանում է գրավել մրցակցի դարպասը եւ հիմա հերթը Վիլյարեալին է գրոհելու։ Սարդարյանը եզրից կնետի գնդակը խաղի մեջ։ Քիչ ժամանակ է մնում բարեկամներ առաջին խաղակեսի ավարտին։ Հեռացված է գնդակը։ Հերթական եզրային նետումը կտեսնենք Վիլյարեալի ֆուտբոլիստների տարմամբ։ Հրաշալի են խաղարկում, բայց մնում է գնդակը Վիլյարեալի մոտ, տեսնենք։ Քիչ էր մնում ինքնագոլի հեղինակ դառնալ Արամ Ենգիբարյանը։ Ղուկասյան ստանում է գնդակը, հարված և բարձր են տանում հարվածը։ Ինչպիսի դիրքից է վրիպում Սուրեն Ղուկասյանը։ Փոխանցում առաջ։ Փոխանցում, ուժեղ էր փոխանցումը և հարված Սելտայի դարպասից։ Ղուկասյանն անջել է Սուրեն Ղուկասյանը։ Հարված շեղեր։ Քիչ ժամանակ։
Առաջին կեսի ավարտին Սելտան նվազագույն հաշվով հաղթում է Վիլյարեալին Երկար փոխանցում առաջ Այո գործող չեմպիոնը պարտվում է դեռևս Շալի գրով կարող է ստացվել, բայց խլում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները Եվ ձախ եզրով սլանում է առաջ Դուրգարյան հասնում է գնդակին Եվ անկյունային հարված Փոխանցում հեռացված է գնդակը Այս գրով շարունակում է Եվ վերջ բարեկամներ առաջին խաղակեսը ավարտվում է Առաջին կեսից հետո Սելտան հաղթում է նվազագույն հաշվով Այս բային կարճատև դադար, որից հետո կշարունակենք ռեպորտաժը Բարեկամներ վերադառնում ենք Ուրարտու մարզադաշտ, որտեղ այսօր տեղի ունենում Աֆելի Winter Cup-ի Առաջին տուրի Վիլյարեալ Սելտա հանդիպումը հարված Եվ ինչպիսի վտանգավոր դրություն էր բարեկամներ Քիչ էր մնում երկրորդ խաղակեսի հենց մեկնարկում Սելտան կարողանար կրկնապատկել հաշիվը Այո, սկսված է երկրորդ խաղակեսը Վիլյարեալ Սելտա Առաջին կեսից հետո Սելտան Գարիկ Սենե Քերիմյանի խփած միակ գոլի շնորհիվ հաղթում է Վիլյարեալին Գործող չեմպիոնը պարտվում է դեռևս Տեսնեք ինչ ընթացք ունենա երկրորդ խաղակեսը Վիլյարեալն է գնդակով փոխանցում Աչեզեր Փոխանցում Հեռացված է գնդակը Ղուկասյան ստանում է և շարժում առաջ Ղուկասյան փոխանցում է պետք կատարել Եվ եզրային նետում Ոչ խաղի կանոնների խախտում Հարությունյան Հարվածում է դարպասին Անհաջող հարված էր Սարդարյան Քիչ թե շատ հետաքրքիր պայքարում անցավ առաջին խաղակեսը, շտե երկու թիմերն էլ գրոհում էին անդադար, բայց միայն առաջին խաղակեսի վերջնամասում կարողացավ Սելտան բացել խաղի հաշիվը Դուրգարյան Դավիթ Հարությունյան Անմիջապես շրջափակում է Սելտայի ֆուտբոլիստին, բայց մնում է գնդակը Սելտայի մոտ, Սենե Քերիմյան Ենգիբարյան Փոխանցում Ուժեղ էր փոխանցումը, բայց խաղընկերը հասնում է գնդակին Ետ փոխանցում Արամ Ենգիբարյան Փոխանցում դեպի առաջ Ղուկասյանը ստանում է գնդակը Հարությունյան հարված Գրոշ շարունակում է, բայց Սարդարյանը խլում է գնդակը և հիմա Վիլյարեալի արագ հակագրոհը Փոխանցում հարված և գոլ Գոլ բարեկամներ հաշիվը հավասարվում է
1-1 բարեկամներ հաշիվը հավասարվում է Վիլյարեալի կազմում գոլի հեղինակ է դառնում Գագ Սարդարյանը համար 10 Վլադիմիր Ուլուխանյանի խնդրումից հետո Սարդարյանը կարողանում է հավասարեցնել հաշիվը եւ հիմա արդեն Սելտան շարժվի առաջ, որպեսզի կարողանա ինչպես ասում են ետ բերել կորցրածը, առաջ անցնել հաշվի մեջ Կրկին Վիլյարեալն է գնդակով, փոխանցում կենտրոն ուժեղ էր փոխանցումը և աղանկերը չկարողացավ ընդունել գնդակը Սենեքերիմյան Կարծես թե վնասվածք է ստացել Վիլյարեալի ֆուտբոլիստը Ամեն ինչ կարգին է կարող են շարունակել հանդիպումը Փոխանցում դեպի Ձախեզար Ղուկասյանը խլում է գնդակը Այդ վարկյան նրանց արդեն գնդակի կորուստ դրա կողմից Ինչպիսի համար պայքար Սենեքերիմյան Հարված և մի փոքր շեղությամբ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից Բավականին հաջող ֆուտբոլ է խաղում այսօր երկու թիմերն էլ և եզրային նետում Հարված և մի փոքր բարձր է ընթանում հարվածը Եվ տեսնենք ինչ զարգացում կստանա Սելտայի հերթական գրոս Ուրեն Ղուկասյան Կորսում է գնդակը Ղուկասյանը Փոխանցում և անկյունային հարված Վիլյարեալն է գնդակով փոխանցում առաջ Չեզոկացնում է սպառնալիքը Սելտայի ֆուտբոլիստերը, բայց գրոհ շարունակում է Փոխանցում հարված Շեղեր հարվածը և Սենեքերիմյանը ստանում է գնդակը և չկա խախտում Կարողացավ Ինչպես հարկն է ընդունել գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստը Բայց կարծես վնասված կստացել Սելտայի թիմի ավակը Ամեն ինչ կարգին է Կարող է շարունակել հանդիպումը Սենեքերիմյան Եվ խաղի կանոնների խախտում Վտանգավոր դիրքում Սելտան ստանում է Տուգանային հարվածի իրավունք
Գնդակի մոտ Սուրեն Ղուկասյանն է, համար 23։ Ղուկասյան և Արամի Ենգիբարյան տեսնենք ով կհարվածի դարպասին։ Ղուկասյան թողնում է, հարված։ Գրոշ շարունակվում է։ Դուրգարյան։ Եվ խաղի կանոնների խախտում։ Երկար փոխանցում առաջ ուժեղ էր։ Չասավ գնդակը հասցեատիրոջը և հարված Սելտայի դարպասից։ Հրաշալի գրող կարող էր ստացվել, բայց Վիլյարեալի ֆուտբոլիստները խլում են գնդակը և փորձում զարգացնել իրենց հերթական հակագրոհը։ Խապս է տալիս։ Հարված։ Ինչպիսի հուշկու հարված էր, բարեկամներ։ Մի փոքր շեղությամբ գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից։ Խացում առաջ։ Եվ եզրային նետում։ Ոչ մինչ գնդակը դուրս կգար դաշտի սահմաններից խախտել է կանոնները Սելտայի ֆուտբոլիստի հետ պայքարում։ Փոխանցում առաջ։ Զախեզով Վիլյարեալի ֆուտբոլիստը կձեռնարկի թիմի հերթական գրոհը։ Փոխանցում կենտրոն։ Խլում են գնդակը Սելտայի ֆուտբոլիստները։ Հարությունյան։ Փորձում է գնդակը Հարությունյանը։ Հրաշալի են պաշտպանվում երկու թիմերն էլ։ Դա է պատճառը, որ դեռևս չեն կարողանում գրավել մրցակցի դարպասը։ Հարված և գոլ։ Գոլ բարեկամներ, Վիլյարեալը առաջ է անցնում հաշվի մեջ։ 2-1։ Վիլյարեալի կազմում գոլի եղինակ է դառնում Գևորգ Հովանիսյանը։ Սենեքերիմյան հարված հեռացնում է դարպասապահը։ Կերկին Վլադիմիր Ուլուխանյանի փոխանցումից հետո հանդիպման 39-րդ րոպեին Վիլյարեալը կարողանում է առաջ անցնել հաշվի մեջ, հիմա Սենեքերիմյան շարժում է առաջ և խաղի կանոնների խախտում։
Հուսանք վնասվածքը լուրջ չի լինի։ Վնասվածքը ստացել Սենտայքի միավակը։ Վիլյարեալն է գնդակով, կենտրոնով սլանում է առաջ արված և հաշիվը դառնում է 3-1։ Հաշիվը դառնում է 3-1 և կրկին գոլի հեղինակը Երեկ-մեկ Հովանիսյանը հաշիվը դարձնում է 3-1 և Սելտան հայտնվում է բավականին ծանր իրավիճակում, բայց կրկին Վիլյարեալն է գրոհում, փորձելով էլ ավելի զարգացնել իր հաջողությունը, փոխանցում Աչիեզար և հարված Սելտայի դարպասից։ Անհաջող փոխանցում է Ենգի Վարյանի կողմից։ Իմխանյան հրաշալի են համագործակցում խաղադաշտում Վիլյարեալի ֆուտբոլիստները։ Դուրգարյանը ստանում է գնդակը և արկյան նրանց գնդակի կորուստ։ Հրաշալի համագործակցությունը տեսեք ինչպիսի փոխանցումներ են կատարում Վիլյարեալի ֆուտբոլիստները։ Տուգանային հարվածի իրավունք են ստացել Սելտայի ֆուտբոլիստները։ Սենեկ Երեմյանի հետ կարծես թե ամեն ինչ կարգին է և հուսանք կկարողանա շարունակել հանդիպումը։ Ղուկասյան Տորսում է գնդակը Սուրեն Ղուկասյանը, բայց գնդակը մնում է Սելտայի մոտ։ Հարված և շեղեր։ Իհարկե հարվածի ճանապարհին գնդակը դիպել էր Վիլյարեալի ֆուտբոլիստին։ Հիմա Սելտան ստանում է անկյունային հարվածի իրավունք։ Սելտանը գնդակով Ենգի Վարյան անհաջող փոխանցում էր։ Սարդարյան փոխանցում Աչեզար։ Հրաշալի հակագրոհ է, հարված և անկյունային։
Bulgarian. Հոստելեք։ Հակունայինը իրացված է։ Հրաշալի անցում էր։ Հարված, փակում է հարվածի ճանապարհը։ Ենգիբարյանը, բայց գրոշ շարունակվում է։ Ենգիբարյան Բուլգարյան փոխանցում հարված գրոշ շարունակվում է և պատասխան փոխանցումն անհաջող էր Շարժում է առաջ հարված դարպասույն և հրաշքով գնդակը չհայտվեց հիմա Սելտայի դարպասում գնդակը մի փոքր շեղությամբ դուրս եկավ դաշտի սահմաններից Սենեքերիմյանը մտնում է խաղադաշտ Ավետիս Դուրգարյանի փոխարեն խլում է գնդակը Սարդարյանը Կասյան Որսնում է գնդակը Լյարարն է գնդակով Հարված վտանգավոր դրություն է Քիչ էր մնում 4-րդ գնդակը հայտնվեր Սելտայի դարպասում Սենեքերիմյան ստանում է գնդակը և գնդակի կորուստ, բայց դրան հասնում է ստիպելով մրցակցին խախտել կանոնները Ղուկասյան հարված շեղեր Քիչ ժամանակ է մնում խաղի ավարտին Վիլյարեալը հաղթում է Սելտային 3-1 հաշվով Վտանգավոր դրություն կարող է ստացվել Հարված և բարձր ընթանում հարվածը Անջել է Սուրեն Ղուկասյանը օգնության ասելով խաղանկերներին, պաշտպաններին Եզրից Սելտան կնետի գնդակը խաղի մեջ Փոխանցում առաջ Վտանգավոր դրությունը և դարպասապահը բռունցքներով հեռացնում է գնդակը Սենեքերիմյանը կիրացնի անկյունայինը Փոխանցում Եվ քիչ էր մնում ինքնագոլի հեղինակ դառնար Վիլյարեալի ֆուտբոլիստը հերթական անկյունայինը կիրացնի Սենեքերիմյանը
Հարված բարձր էր։ Սուրեն Ղուկասյանը հարվածեց դարպասին։ Լուխանյան հեռացնել է պետք։ Ինչ է այստեղ։ Դեղին քար սիմուլյացիայի համար։ Փոխանցում առաջ։ Վիլյարեալն է գնդակով, փոխանցում։ Եվս մեկ փոխանցում։ Հանդիպումը ավարտվում է, բարեկամներ։ Չորս մեկ, հաշիվը դառնում է հել ավելի խոշոր։ Լուխանյան, փոխանցում, հարված, 5-1։ Եվ հանդիպումը ավարտվում է, բարեկամներ։ Վիլյարեալը 5-1 հաշվով հաղթում է Սելտային Winter Cup-ի մեկնարկային տուրում։ Շնորհավորում եմ Վիլյարեալի ֆուտբոլիստերին հրաշալի հաղթանակի կապակցությամբ։ Եվ այսքանով ավարտում այսօրվա ռեպորտաժը Ուրարտու մարզադաշտից։ Այն ձեզ համար մեկնաբան է Շավարժ Հարությունյանը, մինչ նոր հանդիպում։